Նախ դիտում էի Հայաստան Դաշինքի պատգամավորների ճեպազրույցը նոր, ու պետք է հստակ արձանագրեմ, որ դուք 20 րոպե սիրելի հայրենակիցներ լսեցիք ստով և կեղծիքով ողողված տեքստեր, որտեղ Արթուր Խաչատրյանն ապահովեց ճեպազրույցի մանիպուլյացիայի հատվածը, Աննա Գրիգորյանը անգրագիտության։ Նույն բանը ենթադրում եմ մեզանից հետո պատիվ ունեմի դեպքում տեղի ունենալու, հիմա խնդրեմ կարողանք անցնել հարցերին։ Ես երկու րոպե շուտ եմ եկել, ափսոս պետք է շուտ գայի, որպեսզի կանխեի դրսևորումները, բայց ինչ որ այա, ամեն մարդ խոսում այնքան, ինչքան որ ցանկանում է, իր քաղաքական օրակարգից ելնելով եւ հասկանում է, բնականաբար։ Armenia Today, խնդրեմ։ Շնորհակալություն, Armenia Today-ի լրատվական կայք, Արաքսիա Սնխչյան, հարցս երկու պատգամավորներին է ուղղված։ Խնդրում եմ հստակեցնել, թե ինչով է պայմանավորված այն հանգամանքը, որ ամսի 18-ին մարտի, երբ որ Նիկոլ Փաշինյանը այցելեց Ստավուշ եւ խոստացել էր, որ 10 օր հետո վերադառնալու է, քննարկելու որոշ հստակեցումներ տալու բնակիչներին, այդ 10 օրը արդեն դարձել է 1 ամիս, բայց դեռևս չի վերադարձել, արդյոք եւ հիշում եմ, որ մամուլի հաղորդակցության մեջ նույնպես կար հայտարարություն, որ պարբերաբար հանդիպումներ լինելու են, բայց այդպիսիք դեռևս չկան։ Խնդրում եմ հստակեցնել, լինելու են հետագայում հանդիպումներ, թե չէ, սպասվում են տավուշցիների հետ հանդիպումներ։ Եվ երեք այսպիսի հայտարարություն է, ամսի 13-ին այսպիսի հայտարարություն է եղել, Տավուշի թեմի առաջնորդը հայտարարեց, որ իբրև թե սահմանազատման այդ հանձնաժողովի մեջ ներառվելու են նաև տավուշցիները։ Ուզում եմ իմանալ, թե արդյոք այդպիսի մտադրություն կա եւ ինչ սկզբունքով եք Տավուշի բնակիչներին ներառելու սահմանազատման հանձնաժողովի կազմ։ Շնորհակալություն։ Առաջին հարցի հետ կապված Հայաստանի Հանրապետության վարչապետը Հայաստանի պատմության մեջ ամենաշատ շատն է քաղաքացիներին հանդիպում եւ սրա մասին կարծում եմ, որ լրացուցիչ մեկնաբանությունների հետազոտությունների կարիք չկա։ Կապված Տավուշի հետ վարչապետը ստանձնել է առաջնորդություն այս գործընթացի, գնացել եւ պարզ ուղիղ տեքստով մեր հայրենակիցների հետ Տավուշի խոսել է ամեն ինչի մասին, այն ամեն ինչի մասին, ինչի մասին մեր Տավուշի հայրենակիցները շատ վաղուց էլ գիտեին, մենք ուղղակի հիմա գնում ենք արձանագրումների եւ լուծումներ փնտրելու ճանապարով։ Եվ ձեր հարցը, եթե այն մասին է, թե արդյոք քննարկումները ըստ զարգացումների շարունակվելու են, բնականաբար ցանկացած ժամկետ չի վերաբերվում։ Դեսեք, խոստացված ժամկետ, եկեք չֆիքսվենք, որ 10 օրից կամ 7 օրից կամ 15 օրից, խոսքը գնացել է պրոցեսին զուգահեռ մեր հայրենակիցների հետ խոսակցությունների մասին, ցանկացած զարգացման վերաբերյալ մենք կոմունիկացնում ենք մեր հայրենակիցների հետ։ Այսինքն չի կարող լինել մի իրավիճակ, երբ որ մենք առանց խոսակցությունների առաջարկվենք։ Եթե այդպիսի իրավիճակ լիներ, ձեր նշած վարչապետի հետ հանդիպումներ չեն լինի։ Այդ հանդիպումն ինչի մասին է։ Այն մասին է, որ մենք մեր ժողովրդով բոլորս միասին ինչ որ ստվերային գործընթացներ տեղի չեն ունենում։ Ձեր հարցը իմ մոտ տպավորություն է ստեղծում, կամ մարդկանց մոտ, հա, միգուցե տպավորություն է ստեղծում, որ դե ասես 10 օրից կգամ, չեկավ, խապեց, չեկավ, չէ, ոչ թե խապեց, չեկավ, այսինքն այդ անկալումները եկեք դուրս հանենք, հա, մեր մեջից։ Մենք գնում ենք մի գործընթացով, որտեղ բոլորս անխտիր նույն process-ի մեջով ենք անցնելու միասին, եւ մենք որպես քաղաքական իշխանություն, վարչապետի գլխավորությամբ ամեն ինչ կոմունիկացնելու ենք մեր հայրենակիցների հետ։ Ինչ վերաբերվում է Տավուշի թեմի առաջնորդի մեկնաբանություններին սահմանազատման եւ սահմանագծման վերաբերյալ, ես չգիտեմ որտեղից է, ուրեմն նրա մոտ նման տեղեկատվություն, ինչպես մի շարք տեղեկատվություններ, որոնք տարածվում են մեր հոգևոր դասի ներկայացուցիչների կողմից։ Ես նաեւ այս առիթը օգտագործելով եւս մեկ անգամ կհորդորեմ, որպեսզի տարբեր շրջանակների կողմից, այդ թվում նաեւ հոգևոր դասի մեր ներկայացուցիչների կողմից, իրականությունը չհամապատասխանող տեղեկատվություններ չտարածվեն, որովհետեւ դա ենթադրաբար ես չէ, որ պետք է ասեմ, մեղք է։ Շնորհակալություն։ Ես ներեգություն, բայց ձեր հարցը շատ վատ հարց է, չպիտի տենց հարցն չի, ես չեմ հասկանում ձեր հարցի որտեղ ելակետը, որն է ձեր հարցի։ Այսինքն դուք եկել եք, ի՞նչ եք ասում, դուք եկել եք ասում եք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հրաժարվում է ցեղասպանության բառից, ի՞նչ եք ասում։ Ես խնդրում եմ, վերանայեք ձեր մոտեցումը հարցերի ընկալման տեսանկյունից, նման բան չի կարող լինել։ Նման բան ներողություն, լրագրող, թույլ տվեք, որպեսզի պատասխանեն, հարգելի լրագրող։ Մեկեք տանք հարցեր, ներողություն, մեկեք տանք հարցեր, որոնք մեր օրակարգումը, նման հարց մեր օրակարգում չկա։ Հայաստանի ժողովուրդը ցեղասպանված ժողովուրդ է, Հայաստանի ներկա իշխանությունների օրոք
Մի շարք կարևորագույն process-ներ են տեղի ունեցել ցեղասպանության ճանաչման հետ կապված ԱՄՆ-ի սենատի կողմից եւ այլն, եւ ես չեմ հասկանում ես, չեմ հասկանում ուղղակի։ Նաեւ անհանգստացած եմ, որ ես 3 ազատություն ռադիոկայանին հարցազրույց տալուց ասել եմ, պետք է նաեւ հասցեականացնենք այդ ամենը։ Ինչի՞ կանհանգստանում, դա շատ կարևոր է։ Լիլիթ Կասյան, խնդրեմ։ Ապրիլի 24-ին, երբ դուք բարձրանակցի ծերնակաբերդի հուշահամալիր, հարցս ուղում եմ երկու բանախոսներին էլ, դուք ձեզ իրական թե պատմական Հայաստանում եք զգալու։ Ուրեմն մենք քայլելու ենք իրական Հայաստանով, չմոռանալով պատմական Հայաստանի մեր ժառանգությունը։ Եվ նաև այս հարցին հետաքրքիր հարց եք տալիս։ Ես ինձ երբեք պատմական Հայաստանում չեմ կարող զգալ։ Ես պատմական կերպար չեմ, ես իրական մարդ եմ, ֆիզիկական գոյություն ունեմ, ես ինձ կարում եմ կպնեմ, դուք էլ ինձ կարող եք կպնեք, մենք իրար կարանք դիպչենք, մենք իրական մարդիկ ենք, ապրում ենք իրական Հայաստանի Հանրապետությունում, 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով, որը ճանաչում է ամբողջ աշխարհը, ամբողջ աշխարհը, եւ ես ինձ չեմ կարող զգալ մի մասի անդամ ներեգություն, որը իրական չի, մեղք չեմ ես եւ իմ հայրենակիցները եւ բոլորս, երբ որ մենք զգանք մեզ ինչ որ մի տարածքի բնակիչ, որի բնակիչը չենք եւ որի մերը չի, ինչի մասին ենք մենք հիմա ձեր հարցն էլ չեմ անցալում ես էլի ձեր հարցը։ Դուք ներեգություն, դուք որ քայլում եք Հայաստանի Հանրապետության փողոցներով, ձեզ գում եք Վանում, թե Երևանում, թե Արմավիրում, թե զգում եք ձեզ որտեղ եք ձեզ զգում, ինչպես եք ձեզ զգում։ Ինչ եք ասում։ Բոլորս ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, իրական Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ես ձեզ խնդրում եմ, եկեք կենտրոնանանք մեր պետության վրա, մեր երկրի վրա։ Արդեն 30 տարիա ստիպում եք մեզ ամեն կերպ սիրել ուրիշներին, ուրիշինը, հերուն, չերևացողը, ինչի համար, այ ձեր ցավը տանեմ, ստեղ ձեր ոտքերի տակ հող կա, որը պետքա պահել, սիրել, մաքրել, ծաղիկ ցանել, տուն սարքել եւ այլն, եւ այդպես շարունակ գնացել կպել եք։ Եվ նաեւ այս հարցին հետաքրքիր հարց եք տալիս։ Ես ինձ երբեք պատմական Հայաստանում չեմ կարող զգալ։ Ես պատմական կերպար չեմ, ես իրական մարդ եմ, ֆիզիկական գոյություն ունեմ, ես ինձ կարում եմ կպնեմ, դուք էլ ինձ կարող եք կպնեք, մենք իրար կարանք դիպչենք, մենք իրական մարդիկ ենք, ապրում ենք իրական Հայաստանի Հանրապետությունում, 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով, որը ճանաչում է ամբողջ աշխարհը, ամբողջ աշխարհը, եւ ես ինչ չեմ կարող զգալ մի մասի անդամ ներեգություն, որը իրական չի, մեղք չեմ ես եւ իմ հայրենակիցները եւ բոլորս, երբ որ մենք զգանք մեզ ինչ որ մի տարածքի բնակիչ, որի բնակիչը չենք եւ որի մերը չի, ինչի մասին ենք մենք հիմա ձեր հարցն էլ չեմ անցալում ես էլի ձեր հարցը։ Դուք ներեգություն, դուք որ քայլում եք Հայաստանի Հանրապետության փողոցներով, ձեզ գում եք Վանում, թե Երևանում, թե Արմավիրում, թե զգում եք ձեզ որտեղ եք ձեզ զգում, ինչպես եք ձեզ զգում։ Ինչ եք ասում։ Բոլորս ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, իրական Հայաստանի Հանրապետությունում, եւ ես ձեզ խնդրում եմ, եկեք կենտրոնանանք մեր պետության վրա, մեր երկրի վրա։ Արդեն 30 տարիա ստիպում եք մեզ ամեն կերպ սիրել ուրիշներին, ուրիշինը, հերուն, չերևացողը, ինչի համար, այ ձեր ցավը տանեմ, ստեղ ձեր ոտքերի տակ հող կա, որը պետքա պահել, սիրել, մաքրել, ծաղիկ ցանել, տուն սարքել եւ այլն, եւ այդպես շարունակ գնացել կպել եք միջազգայինորեն ճանաչված ուրիշի հողերից, ինչ եք ուզում, ես չեմ հասկանում։ Սա Հայաստանի Հանրապետությունն է, 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով։ Եվ ես Հայաստանի Հանրապետության տարածքով քայլելիս զգում եմ ինձ իրական քաղաքացի, իրական պետության։ Շնորհակալություն։